Հենք այսօր երկում ենք հայկական երկեր և հաջորդիվ իր մաստակցինքը ներկայացնի Անդրե, խնդրեմ։ Քանի որ այսօր հայկական երկերորն է, ես ընտրել եմ հայկական ժողովրդական երկերի գոհարներից։ Այս պահին ես ուզում եմ ներկայացնել Սայաթ Նովա «Թամամ աշխարհ» Էդգար Ղանդիլյանի կատարմամբ։ Բրավո քեզ Էդգար եւ բրավո երաժիշներին այս իսկական հայկական շունչը ստանալու համար բեմի վրա երբ որ դուք նվագում եք ու երգում եք շատ հրաշալի է երգել իրոք եմ ասում երբ որ դու երգում ես ու այդ երաժիշտները նստած էին պատկասնում եմ եթե X Factor-ը լիներ 100 տարի առաջ
X Factor Հայաստանը հենց այսպես են լինելու X Factor, այսինքն բարձնալու են, բոլորը այսպես խմբով նվագեն, մարդիկ հավանեին եւ քո հերթական համարը ասենց գրեին թղթի վրա, կապեն աղունիկի ոտերին, թռցնեին դեպի X Factor ու քեզ տենց քվեարկեն։ Հրաշալի էր շատ, ես ուրախ եմ, որ այսօրվա համերգի ընթացքում հայկական երգերը լինելու են եւ այսպես օրիգինալ եւ ալտերնատիվ տարբերակներով։ Ապրե, շնորհավորում եմ քեզ։ Շնորհակալություն։ Ինձ թվում է մենք այսօր ունեցանք հազվադեպ հնարավորություն լսելու հայկական ժողովրդական իսկական ոնց որ կա, առանց նոր ալտերնատիվների, առանց նոր արանժերովկաների, այնպես ոնց որ կա, և գերագույն հաճույք ստացանք, որի համար ձեզ շնորհակալություն։ Շնորհակալ եմ քեզ, Էդգար ջան, ինձ էս ամբողջ ընթացքում մեկ հարց է ցակել, ես ուզում եմ հարցնել քեզ, դու գիտես չէ ինչ է նշանակում ՎԱՇ, Նազանիմ, ՎԱՇ, բառը, ՎԱՇ նշանակում է կեցես, կեցես Էդգար ջան, կեցես, որովհետև շատ գեղեցիկ էր ամեն ինչ, դու երգել ես իմ համաերկրացու, իմ ամենասիրելի աշուղներից մեկի, Սայաթ Նովայի, Հարութինի, ամենասիրելի իմ երգը, նա այդ արել է, երբ կովերքել է իր սիրելի Աննային, ես վստահ եմ, որ այսօր դու քո ձևով կարողացար կովերքել քո ամենասիրելի սիրելին, հենց սիրելին։ Բրավո քեզ, Էդգար, բրավո Անդրեին, որ հնարավորություն է ընձեռնել նաև երաժիշտների հետ, ովքեր հրաշալի նվագեցին, բրավո ձեզ, ձեր խմբին, բրավո։ Ես նախ շնորհակալ եմ երաժիշտներին, Նորայրին Գաբոյան, որ իր ընկերների հետ եկավ և օգնեց մեզ, և մենք ստացանք այն ինչ ուզեցինք, շնորհակալ եմ նաև Լիլիթ Մելիքյանին, Տերյան մշակութային կենտրոնին, ով որ հենց զգեստը իսկական հայկական տարազը տրամադրեց Էդգարին և ինձ, այսօր ժողովրդական երգը, իսկական հայկական ժողովրդական երգը ամեն մեկի բան չի, որ կարողանան երգեն։ Մենք այսօր, ես այսօր որոշել եմ, որ հենց ուզում եմ բնօրինակները, մոտիկ գոնե բնօրինակներին ներկայացնել, որովհետև հետաքրքիր է, երբ որ կարա 19 տարեկան կամ 20 տարեկան երիտասարդը կանգնի և կատարի այն, ինչ որ մեր հիմքն է, իսկ այն ամեն ինչը մենք անում ենք և կանենք հաջորդ համերգներին։ Ապրես Էդգար, իսկապես ապրես, շնորհավորում եմ։ Էդգար Ղանդիլյան, ծափարենք ավելի բարձր, հրաշալի կատարման համար։ Էդգար ջան, ինձ մի հարց հետաքրքիր, դու մինչ այսօր երգել ես էլի ժողովրդական երգեր նման մատուցմամբ, այս մատուցմամբ։ Նվագախմբի հետ չէ, դեռ չեմ երգել, սա առաջ փորձս էր, բայց ժողովրդական երգ երգել եմ մայրիկիս հետ։ Մայրիկիդ հետ, տանը։ Տանը։ Իսկ ո՞րն է ամենասիրածդ ժողովրդական երգը։ Դունի Մուսալիս։ Իսկ եթե դուք ուզում եք լսել երգը Էդգար Ղանդիլյանի կատարմամբ, պետք է քվեարկեք նրա հերթական համարը 06, ծափարություններ Էդգար Ղանդիլյան։ Շնորհակալություն Էդգար, խնդրեմ։